Ռուսաստանի ավտոներ բերել են քեզ տեղ, հիմա հարգ ու տուր գամ ուզիր մեր։
Ինչի՞ մուծենք։ Նոր ինչ է ասում, դրա մասին է ասում։ Պետք է կանոնները պահենք ճիշտ, հիվանդությունը հաղթարենք, ճամփեքը բացենք։ Ինչքան շուտ ենք անդար։ Մեզ բոլորից սա պատված, իրար հետ անդար։ Զանգին մզի չկրնանք, այստեղ մենք գործենի կապեն մի բերին կաբրին։ Mai e tasar duce nici o vasbă, o vasbă. Nu, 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 Margar, zic.